Շնորհակալություն, ես եւս շատ կարեւորում եմ ԵՄ-ը երկու առաքելությունների նշանակությունը մեր անվտանգության ոլորտում եւ շարունակելով թեման, կուզենայի հետաքրքրվել արդյոք Հայաստան-Եվրոմիություն համագործակցությունը հենց անվտանգության ոլորտում առավել խորանալու միտում ունի, այսինքն ավելի հեռանկարային եւ կայուն համագործակցության ուղղություններ ներկայումս քննարկվում են թե ոչ, սա առաջի հարցը եւ երկրորդը ՍԵՊԱ-ի մասին կուզենայի տեղեկանալ, ինչպես կգնահատեք իրականացման, կիրարկման գործընթացը եւ արդյոք կապված Հայաստանի Հանրապետության ներքին իրավիճակով ՍԵՊԱ-ի բարեփոխումների օրակարգը վերանայվում է ըստ առաջնահերթությունների կատարման, հա, ոչ թե ամբողջությամբ փոխվի, այլ առաջնահերթությունները բարեփոխումների փոխվում են, թե ոչ, շնորհակալ եմ։ Ակալցուն անվտանգության ոլորտը նոր ոլորտ է Հայաստան-Եվրամիություն գործընկերության շրջանակներից, եթե դատենք, եւ մեկնարկը տվել ենք այս տարի հունվարից, սկսեցինք առաջինիստը տեղի ունեցավ Հայաստան-Եվրամիություն անվտանգության հարցերով երկխոսությանը, դա նոր ֆորմատ է, մեր հարևան երկրները արդեն իսկ սկսել են այդ գործընթացը տարիներ առաջ, մեր առաջարկում նման հարց չկար, բայց իրավիճակի փոփոխությունը դա դարձրեց սրամայական, և կարող ենք ասել, որ դա հարաբերական նոր ոլորտ է, բայց վստահ եմ շատ օգտակար այս իրավիճակում, թե պայմանավորված Եվրամիության առաքելության տեղակայման հետ կապված, թե Եվրամիության միջնորդական ջանքերի հետ եւ այլ հանգամանքներով, ինչպես նաեւ գլոբալ եւ այլ մարտահրավերներից ելնելով։ Այդ երկխոսությունը ունի պարբերական բնույթ, այսինքն պետք է ունենան պարբերական նիստեր, որտեղ համապատասխան էքսպերտներն են ներգրավված մեր նախարարության, համապատասխան նախարարությունների կողմից։ Դե առաքելության մասին արդեն խոսեցինք, այսինքն օրակարգը իսկապես երբեք չի եղել այդքան առումով ուղղված դեպի անվտանգային խնդիրներ, իհարկե պայմանավորված մեր սահմանների անվտանգությամբ, Լեռնային Ղարաբաղի հայությունը, Լաչինի միջանցքը եւ այլն, իհարկե այդ հանգամանքներն են, որոնք ստիպում են մեզ էլ ավելի խորացնել համագործակցությունը այդ ոլորտում։ Հաջորդ հարցը, ՍԵՊԱ հետ կապված, այնտեղ էլ գիտեք հարյուրավոր միջոցառումներ են նախատեսված, որոշակի հապաղում տեղի ունեցել էր այդ նույն պատճառներով, ինչպես այդ ԱԼԳ-ի ծրագիրը։ Այնուամենայնիվ կարող եմ ասել, որ ամփոփելով, որ իր հունով անցնում են այդ ծրագրերը, իհարկե տեղի են ունենում առաջնությունների փոփոխություններ, տեղ կա ճանապարհային նույնպես քարտեզ, որը փոփոխմանը ենթարկվում, շուտով պետք է լինի գործընկերության կոմիտեի նիստ ամիսի մայիս ամսվա ընթացքում, որտեղ պետք է քննարկվի այդ ընթացքը եւ որոշվի ինչ առաջնություններ կարող են ավելի առաջ մղվեն։ Համընդհանուր առումով որոշակի հապաղումներով, բայց իր հունով առաջ է ընթանում փողնախարար Գրիգորյանի գրասենյակն է կոորդինացնում բոլոր ծրագրերը, եւ կարող եմ ասել, որ բավարար հունով է ընթանում։ Առաջին հարցի հետ կապված անվտանգության հարցերով այդ նոր ֆորմատի նիստին մեր կողմից փորձագետների մակարդակով է ներկայացվածությունը։ Դիստը համանախագահը մեր արգոս նախարարության փոխնախարարը Գևորքյանը, իսկ Եվրոմիության կողմից Եվրոմիության արտաքին հարաբերությունների այդ գործողությունների սերվիզի գլխավոր քարտուղարի տեղակալ Էնրիկո Մուրան, որը նաև որպես քաղաքական տնօրենն է հանդիսանում, եւ փորձագետները տարբեր նախարարությունից էին, ԴԱՊՆ-ն, ԱԱՑ-ն, իհարկե արգորս նախարարությունը, ՏԿ-ի ներկայացուցիչները, Վարդան Պետերի մասնագետների, փոխնախարարների ԵՓՄ-ն մակարդակով։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ես ուզում եմ մի հարց տալ դեսպանա տներում Շենգեն վիզաների հետ կապված խնդրի վերաբերյալ, շատացել են բողոքները եւ օր ամրագրելու հնարավորության հետ կապված եւ վիզա ստանալու պրոցեսի հետ կապված որոշակի դժվարությունների առնչությամբ, բայց իհարկե առյուծի բաժինը վերաբերում է բուն օրը վերցնելու դժվարություններին։ Մենք որոշակի օրեն հետազոտեցինք խնդիրը, այնտեղ բազմաթիվ հարցեր առաջ եկան եւ դիմումատուների թվի աճի հետ կապված խնդիր կա, դեսպանատների կարողությունների
ոչ բավարար լինելու հետ կապված խնդիր կա, բայց նաև ես ինչքան հասկացա խնդիր կա, որ այդ տուրիստական գործակալությունները ինչ որ կերպ այդ օրերը կարողանում են ամրագրել, հետո վերավաճառել, անվանափոխել այդ հայտը ու վերավաճառել, այսինքն ինչ հաստատում, դա անունը չգիտեմ, ոնց կարելի է կոչել իրավաբանորեն, երևի, չէ, անօրինական ձեռնարկատիրական գործնություն, հա, երևի, հա, մենք իհարկե այս հարցը շատ ենք քննարկել դեսպանատների հետ, իմ մոտ նման գաղափար կա, որ սկիզվեցի ու ոնց որ թե նման քայլեր արվում են, որ միգուցե համակարգը հնարավորություն չտա, առանց հնարավորություն չտա անունը փոխել ամրագրումից հետո, հետևաբար վաճառել կլինի անհնար, բայց ինչ այլ բան նորություն կարող եք ասել այս խնդիրի հետ կապված, ոնց կարող ենք մենք այս խնդիրը լուծել, հա? Իսկապես իրավիճակը վատթարացել է վերջի ամիսների ընթացքում և ստացել ենք բազմաթիվ բողոքներ, թե քաղաքացիներից, թե պաշտոնյաներից անգամ, հետևյալն ենք անում, երկու ուղղությամբ ենք աշխատում, հաջորդ շաբաթ պետք է հրավիրենք մի շարք գործընկերներ, որպիսի ունենանք մանրամասն քննարկումներ, նման ֆորմատով դեռ չէր եղել այդ ձևի քննարկումը, երկրորդը ավելի ակտիվացնել վիզայի ազատականացման գործընթացը Եվրոմիության հետ, պետք է ասեմ, որ մի շարք տեսպանությունների հետ չեմ կարող հանգրված է հանդիպումը նշեմ, որոշակի բարելավումներ տեղի ունեցան, կարող եմ առանձին քննարկեմ նաև ձեզ տեղեկացնեմ լրացուցիչ, բայց ուզում եմ վստահեցնել, որ մեր ուշադրության տակ է, նաև հրավիրել ենք տուրիզմի կոմիտեի ներկայացուներին, քանի որ մեծ վնաս է հասնում մեր տուրիզմին և նաև այդ չվերթներին, որ այսքան բացվել է վերջի շրջանում, այդ բոլոր հարցերով պատրաստում ենք ավելացնել մեր աշխատանքները թե Երևանում դեսպանությունների հետ, թե հանձնարել մեր դեսպանություններին ակտիվացնել ջանքերատողությամբ, բայց վստահեցնում եմ, որ հարցը մեր ուշադրության կենտրոնում է։ Ես խնդրում